Մարտիրոսյան Գրետա, Տոնոյան Լուսինե, Էրեբունի բժշկական ակադեմիայի բուժքույրերն են, որ արդեն հեղինակավոր Sigma Nursing միջազգային կազմակերպության անդամ են։ Կազմակերպությանն անդամակցությունը նրանց հնարավորություն է տալիս մասնակցելու միջազգային կոնֆերանսներին, այլ երկրների բուժքույրերի հետ փորձի փոխանակման ծրագրերին, զարգացնելու մասնագիտական կարողությունները։ Միջազգային համագործակցությունը եւ միջազգային փորձի ուսումնասիրության հնարավորությունը կարևոր ազդեցություն կարող է ունենալ նաեւ մեր երկրում կրթության որակի բարձրացման։ Մյուս կողմից մենք շատ կարևորում ենք աշխատանքի վրա հիմնված ուսուցման ձևերի զարգացումը, ինչը հնարավորություն կտա ուսանելու տարիներին առավել մեծ պրակտիկ կարողություններ, հմտություններ ձեռք բերելու հնարավորություն ունենալ ուսանողներին եւ առավել պատրաստված կադրեր թողարկել դեպի աշխատաշուկա։ Ընդամենը 6 տարի առաջ հիմնադրված ակադեմիան արդեն մեծ համբավ ունի ոչ միայն Հայաստանում, այլև երկրի սահմաններից դուրս։ Գիտակցելով, որ եթե մենք ուզում ենք ինտեգրվել միջազգային կրթական հանրության մեջ, ապա մենք պետք է գնանք, ճիշտ է, չարչարվենք, բայց ունենանք միջազգային հավատարմագրում, եւ մենք դա ունենք, միջազգային հավատարմագրումը, ինչը մեզ հնարավորություն է տալի ամեն օր մեր աշխատանքի որակը ավելի բարձրացնել։ Այս տարի էլ Էրեբունի բժշկական ակադեմիայում այսպես նշանավորվեց բուժքույրերի մասնագիտական տոնը։ Ակադեմիայի շրջանավարտների եւ ուսանողների հետ իրենց փորձով կիսվեցին Sigma Nursing կազմակերպության հիմնադիրներն ու անդամները։ Thank you and congratulations to all of you. A special thank you to Dr. Առողջապահական համակարգում բուժքույրերի ունեցած ավանդի մասին երկար կարելի է խոսել, ասում է Ակադեմիայի հոգաբարձուների խորհրդի նախագահն ու նշում՝ բուժքույրերը հատուկ մարդկային որակներով են օժտված։ Բուժքույրերը կարող եմ ասեմ, որ 60%-ը աշխատանքի, խնամքի կազմակերպման, պացիենտների բավարարման հենց վերցնում են իրենց վրա, եւ ինչքան գրագետ, կրթված քույր է լինում, այնքան հիվանդանոցի, ուրեմն, որակը բարձր է լինում, սպասարկման որակն է բարձր լինում։